վարպետս, վարպետս, որ ողջ լիներ, դու հաստատ իրա թատրոն չէիր մտնի։ Չնայած դու այսօր թատրոն գնալուց երևի առավոտվանից մի 800 հոգի ստուգում են, որտեղ են տրակ հասնելու, որտեղ չէ։ Հիմա այդ վատ ներկայացումը բեմադրում ես, որ գնում ես ինչ-որ կնոջը, արցախցի կնոջը օգնում ես, ինչ-որ բաներ ես տանում տուն։ Մի արա, վատ սցենարներ են գրում։ Միլիոնով էլ, միլիոնով փող ես տալիս, որ քեզ սցենար գրեն, կամ իրանք են քեզ փող տալիս, որ դու սցենար գրես, դա նենց երևում է։ Դա այնքան ակնհայտ է։ Մի արա, պրիմիտիվ է։ Քարոզարշավը թող, այդ իրերը, այդ ուտելիքը արցախցի կնոջ մի տար, այլ ժողովրդին ապահովի անվտանգությունը, թող ժողովուրդը իմանա, եթե սենց լինի Պարսկաստանում, մեր ռեգիոնում սենց պիտի անենք, եթե սենց լինի, սենց, որ այսինքն ես եմ բացատրում քեզ, սա էս ինչ եք անում դուք։ Ժողովուրդ, ցավները տանեմ, հայ ազգ, չեք հասկանում սա ինչ է անում։ Վատ բեմադրություն։ Սա որ թատրոն է մտնում, մինչև այդ 5 օր առաջ զգուշացնում են երևի, վախ, վարպետ ջան, ոնց սա եկավ քու թատրոն։ Ինչևէ, վատ բեմադրություններ ես անում։ Չնայած ազգիդ մասին ես մտածում, էլի, որտեվ դու հայ չես։ Շարունակի, մենք հանդիպելու ենք։